Այս օրերին անընդհատ մտածում եմ, թե ինչ ուզում է ժողովուրդը։ Ընդհանրապես պարզ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը գյուղում է ապրում կամ քաղաքում է ապրում, ինչ է ուզում այս կյանքից։ Միգուցե սխալվում եմ, բայց իմ տպավորությունը այն է, թե ուզում է հանգիստ կյանք, ուզում է ունենալ աշխատանք, եթե հող է մշակում, բերքի իրացման հարց չունենա, ուզում է կյանքը լինի կայուն, կանխատեսելի, հասկանալի, պետությունը կաղնած լինի իր կողքին, այլ ոչ թե իր ուսերին նստած, փեդը ձեռքին, երևի սա է ուզում։ Եթե սխալվում եմ, ինձ ուղղեք, միգուցե եւս բաներ կա, որ ուղղակի մենք լավ չենք ընկալում։ Կա այլ, ասենց բազային բանը, երևի սա է, չէ՞։ Գործարարը ուզում է կներեք, գործարարը ուզում է, որ հարկային դաշտը լինի հասկանալի, որ հարկերը չավելանան, քաղաքացին ուզում է, որ գույքահարկը այնպիսինը չլինի, որ ինքը փող պետք է պարտկանի գույքահարկը տալու համար։ Իմ տպավորությամբ շատ պարզ նպատակներ ունի։ Այ ինչ որ մեկը ուզում էր ավելացնել իմ ասածին։ Ինչ ազգային նվաստեցումը չելնի, արժանապատիվ կյանք ունենա, չէ, ենթադրում եմ, որ սա այն պարզ բազային բաներն է, որի բացակայության դեպքում մարդ անընդհատ ճնշված է իրեն զգում։ Անընդհատ մարդ պետք է մտածի, թե իր երեխայի ապագան ինչպիսին է լինելու, մնա Հայաստանում, թե արտագաղթի, միջավայրը ապրելու համար կոմֆորտային չի լինելու, անընդհատ ինչ որ մի բան ներսից, sense ոնց որ մարդու մտքի մեջ որ մտնում է, ասում է քայքայել, չէ՞, այդ մարդու վերաբերմունքը իր քաղաքի, իր երկրի նկատմամբ։ Հիմա իմ մոտ հետևյալ հարցադրումն է. ինչի պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացին անընդհատ մտածի անվտանգության մասին։ Նայեք, ես մի քանի ընտրություններով անցել եմ նախագահ ժամանակ, բազմաթիվ հանդիպումներ ունեցել եմ, բազմաթիվ։ Իմ նախագահության ժամանակ անվտանգության հարցերից ինձ ոչ ոք չէր հարցնում։ Անկեղծ ասեմ, այդ թեման չկար, որտեղ կար անվտանգություն։ Մարդկանց մոտ կար վստահություն, որ հիմնական խնդիրը աշխատատեղն է, այլ հարցեր, բազմաթիվ հարցեր կային, բայց անվտանգությունից ինձ հարցեր չէին տալիս։ Հիմա ում հետ հանդիպում ես, առաջի հարցը հետևյալն է, պատերազմ լինելու է, թե չի լինելու։ Երկիրը անվտանգ է, թե անվտանգ չի։ Ով տղա երեխա ունի, ասում է, այս բա որ գնա բանա կարող, առաջի գծում չգիտեմ ինչ կատարվի։ Հիմա հարց չի առաջանում, ինչի է այսպես։ Մարդիկ սկսում են անվտանգության մասին մտածել այն ժամանակ, երբ երկրի առաջնորդը դադարում է մտածել անվտանգության մասին, շատ պարզ բանաձև։ Եվ գիտեք, ես ասում եմ որպես մարդ, որ պատասխանատու է եղել երկրի համար եւ հիմա կիսվում եմ ձեր հետ ուղղակի այս տպավորություններով։ Ինչ պետք է անենք մենք հիմա։ Ունենալ առաջնահերթություններ, թե առաջինը, ինչն է կարևոր մեր առօրյայի համար, հանգիստ ապրելու համար, կանխատեսելի, կայուն կյանք ունենալու համար։ Այստեղ Բորիսը մի լավ բան ասեց, մի հայմատություն արեց, մի քիչ նորեր, որ ասենց հարիվ առաջնորդ ուզում եք, թե չէ։ Վստահ եղեք, հարիվ առաջնորդի ստվերը, այդ հարիվությունը երկրի վրա է ստվերում։ Իսկ եթե երկրի նկատմամբ վերաբերմունքը այդպիսին է, չի կարող այդ երկիրը անվտանգ երկիր համարվել հարևանների կողմից ընդհանրապես աշխարհում։ Ավելի շատ ինչ որ մեկի ամբիցիաների, մեկի ցանկությունների փայ լինելու ավելի անկալում է ստանում այդ երկիրը։ Այսօր այս ամենը կատարում է Հայաստանի հետ։ Եվ հիմնական խնդիրը ես շեշտադրում եմ ինչպես արեցի, ինչի է մարդիկ խոսում անվտանգության մասին։ Որովհետև նաև իշխանությունը ամենօրյա ռեժիմով փորձում է համոզել մեր ժողովրդին, որ երկիրը անվտանգ չի, սպառնում է պատերազմով։
Ես անցել եմ նախագահ ժամանակ 2 ընտրություններով։ Մտքովս չէր անցնում, որ ես կարող եի ասել, թե եթե ընտրվի ընդդիմությունը, ապա պատերազմը սկսելու։ Չի եղել, մտքովս չէր անցնում։ Որովհետև այդպիսի հայտարարություններով դու քայքայում ես քո սեփական երկիրը։ Միգուցե ինչ-որ մի քանի քվե ավել ստանալու համար։ Հիմա առաջնորդի խնդիրը մի քիչ ավել քվե ստանալն է, թե երկիրը կայուն պահելը, ժողովրդին հանգիստ վիճակում պահելը։ Այսօր պատերազմի թեմա հրահրողը Նիկոլ Փաշինյանն է։ Ամենօրյա ռեժիմով այս իշխանությունն է։ Եվ մի մարդ, եթե մի բան 100 անգամ ասում է, վերջում 101-րդ անգամ կարող է իսկապես դա լինի։ Եվ լինի իրենց պատճառով, իրենց մեղքով։ Որտեղ վախեցած մարդը միշտ փայ է դառնում, եթե թշնամիներ ունի, վախեցած մարդը այդ թշնամու փայ է դառնում։ Սա այն է, ինչի հետ մենք առնչվում ենք ամեն օր։ Ուրեմն պետք է ընտրենք մի քաղաքական ուժ, մի առաջնորդ, որը ձեր տեղ ինքն է մտածելու անվտանգության մասին եւ որը ընդունակ է այդ անվտանգությունը ապահովել։ Իսկ մեր ժողովուրդը մտածի իր առօրյայի մասին։ Ժողովուրդ ջան, մի համեմատություն անեմ շատ երևի պարզ։ Եթե մեկը աշխատանք է փնտրում եւ մի հայտարարությամբ գնում է մի մեծ ընկերություն ղեկավար պաշտոն ստանալու համար, ուր է գնում այդ մարդը եւ եթե հետը մի թղթապանակ է տանում, ինչ է լինում այդ թղթապանակի մեջ։ Երևի գնում է կադրերի բաժին, չէ՞։ Եվ թղթապանակի մեջ լինում է իր կենսագրությունը, իր դիպլոմը, կրթությունը, նախկին աշխատանքը, ինչ է արել, ինչ հաջողություններ է ասել, միգուցե մի քանի հատ երաշխավորանք, որ նախկին աշխատանքում այս հաջողություններ ունեցել են։ Չէ՞ սա է ստանդարտ, պարզ, տարբերակը, երևի ձեզանից շատերը այդ ճանապարհով եւս ժամանակին անցել են։ Հիմա ինչ է ընտրությունը։ Ընտրությունը դա ուղղակի շատ պարզ լեզվով ասած քաղաքական ուժերի առաջնորդները դիմում են պատասխանատվություն պաշտոն ստանալու համար։ Ում են դիմում այս պարագայում կադրային այդ բաժինը ժողովուրդն է։ 5 տարով լիազորություն են ուզում երկիրը առաջնորդելու համար։ Դուք եք որոշում։ Հիմա ես միանգամից փորձում եմ հասկանալ, այս իշխանությունը ինչ թղթապանակով է գալիս ժողովրդին դիմելու համար, ինչ է ասում, կրթություն չունեն, իրենց ինքնահռչակ տգետ են հայտարարել եւ հենց իրենց առաջնորդը բոլոր մյուսներին ուսապարկ է հայտարարել։ Հիմա ուրիշ ինչ հաջողություններ ունեն։ Տարածքային կորուստներ, հազարավոր զոհեր, վիրավորներ եւ Հայաստանի ինքնիշխան տարածքից օկուպացված մի մեծ կտոր։ Լավ, միգուցե այլ ոլորտում, միգուցե տնտեսական ոլորտում հաջողություն ունեն։ Չունեն։ Այնինչ տեսնում եք ինչ որ աշխուժություն եթե կա, դա 8 միլիարդ պարտքի հաշվին է։ Տարեկան 1 միլիարդ ավել պարտք են արել։ Հիմա երբ փորձում ես հասկանալ այս մարդիկ ինչ երեսով են գալիս եւ հայտում ձեր ժողովրդի աջակցությունը, անկեղծ ասած ես չեմ հասկանում։ Ուղղակի չեմ հասկանում։ Ճանապարհը մեկն է։ Այդ կադրերի բաժին, որ մեկը գալիս է, ինչ է անում։ Փորձում է իրեն շատ ավելի լավ ներկայացնել, քան ինքը իրականում կա, ճիշտ է։ Միշտ այդպես է լինում։ Հմուտ կադրերի բաժնի վարիչը միանգամից ջոկում է։ Սա ճիշտ է ասում, սուտ է ասում, այդ թղթերը, որ բերել ներկայացնում է, կեղծ են, կեղծ չեն։
Հիմա տվյալ դեպքում ժողովուրդը պետք է կարողանա թացը չորից տարանջատել, հասկանալ, թե տարբեր քաղաքական ուժեր ինչ ծրագրերով են գալիս, ինչ են առաջարկում։ Եվ այդ, ասենց ասեմ, ժողովրդի ռենգենով պիտի բոլորը անցնեն։ Այս իշխանությունը այդ ռենգենը անցնելու շանս չպետք է ունենա։ Եվ իմ տպավորությամբ իմ համոզմունքով ժողովուրդը պետք է մի քիչ sense պարզ լեզվով այդ ամեն ինչը պարզ օրինակով բացատրեցի, բայց պետք է այդ պատասխանատվությունը ստանձնի։ Ինքը ընտրում է ղեկավար, ընտրում է քաղաքական ուժ, ինչի համար, իր կյանքը բարելավելու համար, թե իր ուսերին նստացնելու համար։ Եվ սա sense ֆունդամենտալ հարց է։ Համոզված եմ, որ պետք է ժողովրդի ընտրությունը ճիշտ անի։ Եվ այս իշխանությունը Հայաստանի կառավարման գործում հեռանկար չպետք է ունենա, հեռանկարը պետք է զրոյացնել։ Միասին իրոք մենք կարող ենք դա անել։ Այստեղ հնչեցվեց, որ մեկ անգամ փորձել ենք, չի ստացվել, որոշակի փորձ ենք ձեռք բերել, իմ մոտ մի քիչ բաներ, իմ կենսագրության մեջ ինչից բռնել եմ, ինչ գործ բռնել եմ, միշտ ստացվել է, ամենից բարդ իրավիճակներում, չի ստացվել մեր ուզածը 21 թվականին։ Չենք հանգստանալու մինչև այս հարցը, մինչև վերջնական կետի չհասնի։ Հարիվ ղեկավարը չպետք է հարիվացնի երկիրը։ Եվ միասին դրան հասնելու եմ։